հավաքի արդյունքները փոխանցել կառավարությանը։ Ամփոփել են առաջի եռամսյա հարկատուները, հարկային բեռը շատ է իհարկե ավելացել, մոտ 60, 65, 70 տոկոսով հարկային բեռը ավելացել է։ Ինչ ասեմ, փորձում ենք մեր ձայնը հասանելի եւ լսելի դարձնել, որովհետեւ այս հարկային փոփոխությունները ոչ միայն հարկային բեռի մասին են, ավելացման մասին են, այլ նաեւ շրջանառության հարկը որպես այդպիսին հարկատեսակ շրջանառությունից հանելու մասին է։ Եւ այս բոլոր խնդիրները նրանից է, որ որոշել են, որ ՆԴՍ-ի դաշտի պահանջների մոտարկում է եւ շրջանառության հարկը որպես այդպիսին շատ է բարդացել իր պահանջներով։ Գույքագրում, որոնք պահանջում են լրացուցիչ միջոցներ եւ նյութական եւ մարդկային ռեսուրսներ եւ խորը հաշվապահական գիտելիքներ, ինչու ոչ, որը որ այդքան էլ իրատեսական չի եւ մի քիչ իրականությունից կտրված է։ Իսկ ինչ հույսեր ունեք կառավարությունից։ Ձեր պահանջները ունենք, որ հիմնավորված փաստարկները, պահանջների անհնարինությունը, որպեսզի ավելի խորը ուսումնասիրվի, որպեսզի ավելի ոլորտ առ ոլորտ կատարվեն աշխատանքներ եւ հասկանան, որ այդ պահանջները այնքան էլ իրավաչափ չեն, էլի տարբեր ոլորտների նկատմամբ։ Շնորհակալություն։